Այսօր ուզում եմ նայենք եկեղեցին որպես Քրիստոսի մարմին։ Նա շարունակում է այսօր երկրի վրա իր կամքի կատարելը իր եկեղեցու միջոցով։ Դու եւ ես Աստծո ձեռքերի մեջ պոտենցիալ 100%-անոց գործիք ենք Աստծո կամքի կատարման համար։ Պետք է ուղղակի տեղ տալ Հիսուսին դրսևորվելու մեր մեջ։ Նա մեր մեջ է։ Նա շարունակեց մնալ որպես Փրկիչը, միակը, ով ունի իշխանություն եւ հնարավորություն փրկելու, որովհետեւ աշխարհ եկավ, որպեսզի փնտրի Փրկի կորսվածը։ Դրա համար ես ու դու պարտական ենք ամեն օր նվիրվել իրան, որովհետև ինքը ասեցի 100% նվիրվեց մեզ։ Ամեն օր աշխատանք տար Աստծո խոսքի համար, ամեն օր կերակրի քո միտքը Աստծո խոսքով։ Մարդիկ ուզում են դրախտ երկրի վրա, լսեք, դրախտ մենակ Հիսուսի մեջ է, դրախտ մենակ Աստծո ապահովության մեջ է։ Մեզ պետք է Հովանեսի նման ասել, ես պիտի փոքրանամ, նա պետք է մեծանա։ Փառք Տիրոջը բոլորիդ համար, Փառք Տիրոջը։ Տերը բարիա եւ իրավողորմությունը հավիտյանա ամեն ժամանակ։ Ալելույա։ Փառք Հիսուսին։ Ինձ համար մեծ ուրախություն է ծառայելու ձեզ, փոխանցելու Աստծո խոսքը, եւ սիրով ուզում եմ արդեն անդրադառնանք Տիրոջ падգամին խոսքին։ Մենք անցած շաբաթ սկսեցինք ուսումնասիրություն վերաբերող Տիրոջ եկեղեցու 7 կերպարներին։ Եվ հասցրեցինք նայենք Տիրոջ եկեղեցին որպես հավաքույթ, որպես էկլեսիա, որը լիազորված է երկրի վրա իշխանությամբ հարցեր լուծելու։ Եվ արցանագրինք դառը ճշմարտությունը, որ պանդեմիա ասվածը կամ կորոնավիրուս ասվածը ուզում է ամեն գնով խանգարել, ամեն գնով կտրել մարդկանց այդ հավաքույթից, որովհետև մարդիկ չկարողանան մեկտեղ հավաքվել։ Դա հասկանալի է, որովհետև եկեղեցին մեկտեղ հավաքված ժամանակ ունի միաբան աղոթքներ, ունի Աստծո ներկայությունը վայելելու խոստում, եւ չարը ամեն գնով ուզում է դա կտրած եղնի եւ հեռացրած եղնի։ Երկու ժողովուրդ երկրի վրա, որ ունեն Աստծո յուրահատուկ վերաբերմունք իրանց կյանքի մեջ։ Մեկը ասինք Իսրայելն է, որ ունի իր հայրերի ուխտի համաձայն իր վերաբերմունքը որպես ուխտավոր ժողովուրդ, եւ մյուսը եկեղեցին որպես վերստին ծնված Աստծո երեխեքի բազմություն, հավիտենության ժառանգորդներ եւ Աստծո թագավորության մեջ մասն ու բաժին ստացածներ Քրիստոս Հիսուսի շնորհքով։ Սա մեծ ուրախություն է եւ ցնծություն։ Աստված մեր ամեն մեկի հետ ուզում է իր յուրովի փոխհարաբերությունը, յուրովի։ Այո, նա Տերն է, ամեկի նա մեծ է, բարձրալ, երկինքը նրա աթոռն է, երկիրը ոտքերի պատվանդանն է, բայց իր յուրովի հաղորդակցությունը եկեղեցու հետ եւ ասում ենք Իսրայելի հետ Աստծո խոսքի համաձայն։ Այսօր ուզում եմ նայենք եկեղեցին որպես Քրիստոսի մարմին։ Եվ որպեսի պատգամը ավելի պարզ եղնի, Եփեսացիների ուղված նամակի մեջ է 7 կերպարներն էլ նկարագրված, 22 խոսքի մեջ առաջի գլուխ ասում է. Ամեն բան նրա ոտքերի տակ հնազանդեցրեց եւ նրան որպես եկեղեցու գլուխ դրեց բոլոր բաների վրա։ Եկեղեցին նրա մարմինը, նրա լիությունն է, որ լցնում է ամեն բանի մեջ։ Նա դրեց Հիսուսին, Աստված դրեց Հիսուսին եկեղեցու գլուխ, եկեղեցին Հիսուսի մարմին։ Որպես մարմնի նշանակությունը կամ մարմնի իմաստը հասկանալը, ուզում եմ Եբրայեցիների 10-րդ գլուխ 5-րդ խոսքին նայենք։ Նրա համար, երբ աշխարհ էր գալիս, ասեց. «Զոհոնց այ զոհոնց ա դու չուզեցիր, հապա ինձ համար մարմին պատրաստեցիր, ողջակեցների եւ մեղքի պատարակների չհավանեցար»։ Այն ժամանակ ասեցի, ահա գալիս եմ գրքի տոմսի մեջ ինձ համար գրված քո կամքը անելու, ով Աստված իմ։ Միանգամից եթե այս երկու հատվածները կապում եմ իրար, տեսարանը պարզվում է ավելի ու ավելի։ Աստված մեր Տիրոջ համար պատրաստեց մարմին, որը Կույս Մարիամի ծնվելով ունեցավ, որպիսի զոհաբերվեր, որպիսի փրկագնում կատարեր ամեն մեկիս համար։ Երկրորդ նշանակությունը մարմնի, որպիսի Աստծո կամքի լիությունը կատարվեր, որպես առաջին արդեն արձանագրված փաստ է։ Մենք ամեն մեկս հավատում ենք, որ Հիսուս մեռավ, Հիսուս խաչվեց, Հիսուս թաղվեց, հարություն առավ մեր բոլորի համար։ Եվ մենք հավատքով ընդունելով վերստին ծնվել ենք եւ դարձել հավիտենության ժառանգորդներ։ Հիմա երկրորդ կարևորությունն է՝ մեր երկրավոր ընթացքը, մեր աստվածպաշտությունը շարունակելու մեջ մենք պարտական ենք ամեն մեկս լծվելու Աստծո կամքի ճանաչողության գիտությամբ։ Ամեն մեկս ոչ թե քայլեր անենք մոտավորապես, ոչ թե միգուցե երևի, թե այլ հստակ ճանաչելով Աստծո կամքը։
Կա քո թակավորությունը, լինի քո կամքը ամեն մեկիս կյանքի մեջ։ Հիմա եթե եկեղեցուն նայում եմ ամբողջական որպես Քրիստոսի մարմին, մի բան հասկանալի է ամեն մեկիս համար, եկեղեցին նրա կամքի կատարելու հնարավորությունն է։ Աստված ուզում է շարժվել, Հիսուս ուզում է շարժվել, եւ նա մեր մեջ է։ Ֆիլիպեցիս նամակի մեջ Պողոս Առաքյալ ասում է, այն փառքի հույսը, որը Քրիստոսն է ձեր մեջ, ամեն մեկս ուզում եմ կարողանանք ասենք, նա իմ մեջ է, եւ նա իմ մեջ ապրելով ես պետք է հնազանդ լինեմ ու հնարավորություն տամ, որ նա դրսևորվի իր կամքի կատարման մեջ, թող քո կամքը լինի Տեր Աստված, ոնց որ երկնքում, այնպես է երկրի վրա։ Այսպիսով թույլ տվեք ամփոփեմ։ Զոհի ինձայի չհավանեցիր, հապա մարմին պատրաստեցիր, որ քո կամքը կատարեմ։ Նա եկավ եւ զոհվեց ամեն մեկիս համար, եւ նույն ժամանակ նա շարունակում է այսօր երկրի վրա իր կամքի կատարելը իր եկեղեցու միջոցով։ Դու եւ ես Աստծո ձեռքերի մեջ պոտենցիալ 100%-անոց գործիք ենք Աստծո կամքի կատարման համար։ Պետք է ուղղակի տեղ տալ Հիսուսին դրսևորվելու մեր մեջ։ Նա մեր մեջ է։ Եվ այս համարձակությունը եւ այս պարծանքը պիտի ամեն մեկս կարողանանք պահել ամբողջովին։ Ուղղակի քայլեր ունենք կամ պատասխանատու վերաբերմունք ունենք դեպի Տիրոջը, որը մեզ օգնում է իր կամքի ճանաչողության մեջ լեցվելու եւ առաջ շարժվելու։ Հռոմեացիների նամակի մեջ Պողոս Առաքյալը նկարագրում այդ ճանապարհը, որ ամեն մեկս պիտի անցնենք, եւ հավատում եմ, սա խորը պատասխանատվության քայլ է, որ ամեն Աստծո տված օրվա մեջ ամեն մեկս կարողանանք կանգնել Աստծո առաջ եւ Աստծո խոսքի համաձայն աղոթք աղաչանք բարձրացնել, որպիսի իր կամքի ճանաչողությամբ լցվենք։ 12-րդ գլուխ Հռոմեացիների նամակ առաջի խոսքից Պողոս Առաքյալ ասում է, ուրեմն աղաչում եմ ձեզ եղբայրներ Աստծո ողորմությունով, որ ձեր մարմինները ընծայեք կենթանի զոհ Սուրբ Աստծուն, որը հաճելի ու ձեր բանավոր պաշտոնն է։ Եվ մի կերպանվեք այս աշխարհի կերպարանքով, ապա ձեր մտքի նորոգությունով նորոգվեք, որ քննեք, թե ինչ է Աստծո կամքը, որը բարի է, հաճելի է եւ կատարյալ է։ Եվ ինձ տրված շնորհքով այս եմ ասում ձեր մեջ եղող ամեն մեկին, որ արժան եղած մտածելուց ավելի բան չմտածի, հապա զգաստ կենալ մտածի հավատքի չափով, որ Աստված ամեն մեկին բաժանեց, ինչպես մեկ մարմնի մեջ շատ անդամներ ունենք եւ այն բոլոր անդամները միևնույն գործը չունեն, նույնպես մենք շատ որներս մեկ մարմնի մեջ են Քրիստոսով եւ ամեն մեկերիս իրարու անդամներ։ Ուստի ամեն մեկս զանազան պարգևներ ունենալով այն շնորհքի համեմատ, որ մեզ տրված է, եթե մարգարեություն հավատքի չափով գործադրենք, սպասավորություն սպասավորության մեջ լինենք, նա որ պիտի սովորեցնի սովորեցնելու հետևից, նա որ պետքա հորդորի հորդորելու, եւ նա որ պետքա բաշխի թող բաշխի պարզամտությամբ, եւ թող նա ով վերակացու է թող ջանքով, նա որ կողորմի հոժարությամբ, սերը առանց կեղծավորության լինի ձեր մեջ, չարի զզվելով բարին հարելով։ Հետաքրքիր, շատ սիրուն նկարագիր ամեն մեկիս, թե քաջալերանք եւ թե նույն ժամանակ պատասխանատվության բարձրացնելու ռեալ փաստ։ Այն օրվանից, որ ես եկա Աստծուն, ես ուզում եմ մենք մի կարևոր այսօր թափառող մտքի, որը հավատում եմ նորից դժողքից արձակված է, որ ես փրկված եմ, բայց ես կարամ լինեմ անկախ, ես կարամ լինեմ ինքնուրույն, ես կարամ լինեմ ինքնավար, որը խորը մոլորություն է եւ չի համապատասխանում ճշմարտությանը։ Դրա փոխարեն ամեն մեկս հավատացած եմ պիտի կարողանանք ես փրկված եմ մարմնի մեջ լինելու, ես փրկված եմ Տիրոջ եկեղեցու մեջ լինելու, ես փրկված եմ Աստծո տաճարի քար լինելու, ես փրկված եմ Աստծո ժողովրդի մեջ լինելու, ես փրկված եմ Աստծո բանակի մեջ լինելու, եւ ես փրկված եմ արտահայտելու Աստծո ձեռքի գործ իմ կյանքիս մեջ։ Առաքյալը իրան տրված շնորհքով առաջի խոսքից մինչև երրորդ խոսքը, եթե կանգ առնեմ, մեզ տալիս է հրաշալի 4 քայլ, որը ուզում եմ ամեն մեկս թույլ տանք տպավորվի մեր մեջ։ Գնանք այսօր տուն խորելով դրա մասին, եւ եթե պահում ենք Փառք Տիրոջը, եթե կիսատ թող այն մնացած կեսն էլ լիովին հանձնվի Տիրոջը եւ Տերը կատարյալ գործի ամեն մեկիս կյանքի մեջ։ 3 քայլ Աստծո կամքի ճանաչողության մեջ եւ երկրի վրա որպես Հիսուսի ռեալ արտահայտման գործիք լինելու ամեն մեկս։ Մենք ասենք, որ Հիսուսը մեր մեջ է, մեր վերստին ծնված օրվանից։ Նա եկա մեր ամեն մեկի կյանք, եւ նա պետքա մեծանա, ես պետքա փոքրանամ։ Փառքը իրան, հավիտյանս հավիտենից։ Առաջին միտքը, որ Պողոս Առաքյալը օգտագործում է իրան տրված իմաստությամբ, հետեւյալն է, որ եկեք Աստծուն եւ նվիրվեք, ընծայվեք, կատարյալ նվիրում, կատարյալ հանձնվել Աստծուն, ոչ թե պայմանական,
ոչ թե մոտավորապես, ոչ թե ինչ որ տոկոսային հարաբերության, այլ ամբողջ 100% տանք Աստծուն, որովհետև ինքը 100% տրվեց մեզ, ինքը իմ եւ քո փրկագնումը կատարելու համար 100% հանձնվեց Աստծուն, եւ մինչեւ խաչի վերջի շունչը հավատարիմ մնաց Աստծո կամքը կատարելու իմ եւ քո համար։ Ես միշտ ասել եմ եւ նորից առիթ ունեցա ժամանակ, ուզում եմ պատվով արցանագրեմ, շատերը նայում են խաչելությանը որպես տկար, որպես մի հատ խեղճ, մի հատ իրականություն, որտեղ նայում ես եւ ուզում ես խղճար մեկ-մեկ էլ ինքան խղճարությամբ են ներկայացնում, առանց հասկանալու, որ խաչվողը բարձրալ Աստծո որդին էր, լիազորված իշխանությամբ եւ զորությամբ, որ եթե խաչի վրա այդ ուղակի փչեր այդ իր թշնամիների վրա, կոչնչացներ եւ խաչի վրա մնար մինչեւ վերջի շունչը հավատարիմ Աստծո կամքի մեջ, սա մեծ զոհաբերություն է, քուրեր եղբայրներ, սա մեծ զոհաբերություն է, հասկանալով Աստծո կամքը եւ առիթ տալ կողդ խաչված մեղավորին փրկություն ընդունելու եւ ժառանգոր դառնալու Աստծո օրհնության, այսօր դու իմ հետ դրախտում կլինես։ Մինչև վերջի շունչը նա շարունակեց մնալ որպես փրկիչը, միակը, ով ունի իշխանություն եւ հնարավորություն փրկելու, որովհետեւ աշխարհ եկավ, որպեսզի փնտրի փրկի կորսվածը։ Քուրս ու եղբայրս, ես ու դու նույնպես պետք է ամեն ինչ անենք մեզանից եկած, որպեսզի մտնենք Տիրոջ ծրագրի մեջ։ Փրկությունը ապահովված է, ավետարանը պատրաստ է, ես ու դու ուղղակի պետք է գործենք։ Գործենք հավատքով, մեկդի անենք Հիսուսի անունով, կիսանվիրված, մոտավորապես, միգուցե, երևի թե, դե գնամ ինչքան հնարավոր է պայմանական աշակերտվել կամ պայմանական գնալը, դա Հիսուսին երբեք չի ուրախացրել։ Եթե մեկը ձեռքը մեկնում ամայիչին ու հետ անայում, նա հարմար չի Աստծո թագավորության, ասեց Տեր Հիսուս։ Հիսուս ուզում է 100% նվիրում, դրա համար ես ու դու պարտական ենք ամեն օր նվիրվել իրան, որովհետև ինքը ասեցի 100% նվիրվեց մեզ։ Երկրորդը, նվիրվելուց հետո, որ ամեն մեկս պարտական ենք կատարել, որպեսզի գտնենք մեր տեղը Տիրոջ մարմնի մեջ, լցվենք եւ լցվելու Աստծո կամքի ճանաչողությամբ, մենք պարտական ենք մտքով նորոգվել, մեր մեղավոր ադամական էության մտածելակերպը պիտի փոխվի։ Սենը շատ դժվար է, ասեմ ձեզ, շատ դժվար է, երբ որ խոսում ենք սրբության մասին, բայց մարդու մտքի աշխարհը թափառական է, եւ գիտնականներն ասում են, որ օրական մարդու մեջ գալիս է մոտ 6-7000 միտք։ Եվ այդ 6-7000-ի մեջ տոկոսային հարաբերությամբ, եթե 30%-ի մեջ նա կարող է սրբության մեջ մնա, հալալա իրան։ Եթե չէ, պատկերացեք անգամ այդ մտքի աշխարհի մեջ ինչքան մեղքի հնարավորություն եւ փաստ կա, որի հետ մենք պետք է կրվենք, մտքով նորոգվենք, մի քանի ճշմարտություն վերաբերող մտքին։ Ուշադիր եղի, խնդրում եմ քեզ։ Մեկը ես ձեւ ասա, ուշադիր եղի քո մտքերին, որովհետեւ քո մտքերը ձևավորում են քո խոսելաձևը։ Ուշադիր եղի քո խոսելաձևին, որովհետև քո խոսակցականը դրսևորում է քո բնավորությունից։ Ուշադրություն արա բնավորությանդ, որովհետև նա որոշում է, թե դու որտեղ պետք է լինես։ Մեղավոր մտածելակերպով հնարավոր չի սուրբ կյանք ապրել։ Պարտված մտածելակերպով հնարավոր չի հաղթող լինել։ Աղքատ մտածելակերպով հնարավոր չի առատությամբ բաշխող լինել։ Ամբողջ խնդիրը մտքի աշխարհի մեջ է։ Եվ առակած գիրքը ասում է, ինչպիսի մտքեր կան իր մեջ, այդպիսին է ինքը։ Ուրեմն պարտական ենք ամեն օր, Պողոս Առաքյալը Եփեսացիների նամակի մեջ ասում է, փրկության հույսի սաղավարտը դրեք ձեր գլխերին։ Պետրոսն ասում է, ձեր մտքերը գոտեպնդեք, հավաքեք ձեր մտքերը։ Ամեն մեկը պարտական ենք Աստծո խոսքով ֆիլտրացնելու ամեն մեր մեջ եկած միտք եւ թույլ չտալ որևէցե տարօրինակ, որևէցե թշնամուց եկած մտքեր տեղ ունենան մեր կյանքի մեջ։ Մտքի նորոգությունը պարտադիր պայման է, քուրեր եղբայրներ, հաղթական կյանք ապրելու համար։ Մտքի նորոգությունը անհրաժեշտ է սուրբ կյանք ապրելու համար։ Մտքով արթուն եւ հսկել Աստծո կամքի մեջ, որպեսզի Աստծո կամքը կատարվի քո կյանքում, պարտադիր է։ Դրա համար խնդրում եմ քեզ, ամեն օր, ամեն օր աշխատանք տար Աստծո խոսքի համար, ամեն օր կերակրի քո միտքը Աստծո խոսքով։ Որտեղ միտքն էլ օրգանիզմի պես բան է, ինչ կկերակրես, այն էլ կուտի։ Կնստես TV-ի առաջ, ժամերով TV-ի ինֆորմացիան կուտի։ Կնստես iPhone-ից առաջ, iPhone-ի ինֆորմացիան կուտի։ Բայց կնստես Աստծո խոսքի առաջ, Աստծո խոսքը վերցնի, որի արդյունքը կլինի բնականաբար արդարության, սրբության եւ Աստծո կամքի մեջ։ Երրորդ քայլը, որ առաքյալը մեզ ամեն մեկիս հուշում է եւ որպես պատասխանատու անձիկ, ովքեր ունեն ուխտի փոխհարաբերություն Աստծո հետ եւ
ուխտի փոխհարաբերություն քուրեր եղբայրների տեղական եկեղեցու հետ։ Մենք պարտական ենք Աստծո կամքով լեցվելու, Աստծո կամքը կատարելու մեր կյանքի մեջ, Աստծո կամքի ճանաչողությունից ելնելով։ Ոչ թե, նորից եմ կրկնում, մոտավորապես միգուցե երևի թե, այլ հստակ Աստծո կամքի մեջ շարժվելով։ Հայր մեր, որ երկնքում ես, սուրբ լինի քո անունը, գա քո թագավորությունը, լինի քո կամքը, ասում ենք հայր մեր աղոթքում ամեն օր։ Աստծո կամքը։ Նորից Աստվածաշունչ գիրքը 66 գրքից բաղկացած ինձ ու քեզ ներկայացնում է Աստծո կամքի ճանաչողությունը։ Եկեղեցի հաճախելով ծանոթանում ես Աստծո կամքին, աշակերտվելով ծանոթանում ես Աստծո կամքին, առանձին մենիկ պահ աղոթելու, կարդալու, դու առիթ ես տալիս Սուրբ Օգուն խոսելու քեզ հետ։ Ժամն է, սիրելի քուրեր եղբայրներ, լծվելու եւ զորանալու Աստծո կամքի ճանաչողությամբ։ Ապրում ենք չար օրերի մեջ եւ մեր ապահովությունը, թույլ տվեք ասեմ, Աստծո կամքի մեջ է։ Հովանեսն ասում է, աշխարհն էլ կանցնի, աշխարհի ցանկությունն էլ կանցնի, բայց ով որ Աստծո կամքը կատարում է, նա հավիտյան պիտի մնա։ Եվ ինձ ու քեզ համար սա մեծ օրհնություն է, մեծ օրհնություն, որ համարում եմ ամեն մեկից որպես պարտք ջանքանել մնալ Աստծո կամքի մեջ, շարժվել Աստծո կամքի մեջ։ Աստծո կամքի մեջ մեր աղոթները լսված են, Աստծո կամքի մեջ մենք ունենք բաց երկինք եւ 100% վստահություն, որ Աստված պատասխանելու է մեր աղոթներին։ Աստծո կամքի մեջ մենք հաղթական ենք, Աստծո կամքի մեջ ունենք պաշտպանություն, Աստծո կամքի մեջ Հիսուսը մեզ հետ է, նա մեզ երբեք չի թողել։ Մենք գնում ենք մոլորության կամ մոլորվում ենք, երբ որ դուրս են գալի Աստծո կամքից։ Տեր ողորմա, որպեսզի այդ բանը չեղնի որևէցե մեկի հետ։ Աստծո կամքի ճանաչողությունը կարևորագույն ֆակտոր է։ Հիսուսն ասեց, անգամ իմ քուրեր եղբայրները նրանք են, ով իմ հորս կամքը կատարում են։ Ովքեր են իմ քուրերս, ասին, Տեր, քուրերդ աղբերներդ քեզ են ման գալ, ասա, ով է իմ քուրս, ով է իմ եղբայրս, ով որ իմ երկնավոր հորս կամքը կատարում է։ Եվ սա Աստծո ընտանիքի կարևորագույն պայման ու փաստ է։ Ամեն մեկս քուրեր եղբայրներ, խնդրում եմ ձեզ, ջանքարեք ամեն օր ունենալ մենիկ պահ ընթերցելու Աստծո խոսք, լսելու պատգամ եւ լծվելու նպատակով, լծվելու Աստծո կամքի ճանաչողությամբ, աղոթքներ բարձրացնելու։ Ապրում ենք խավար ու չար ժամանակների մեջ, եւ ասեմ ձեզ, կարա աչք բացել թարթելու մեջ ամեն իրականություն փոխվի։ Նայում եմ հայտնության գրքին, 7 կնիքներ, 7 կնիքների մեջ 7 փողեր, 7 փողերի մեջ 7 սկավառակներ, 21 պատուհաս, 21 պատուհաս, ու մարդիկ ուզում են դրախտ երկրի վրա, լսեք, դրախտ մենակ Հիսուսի մեջ է, դրախտ մենակ Աստծո ապահովության մեջ է, լսում եք, աշխարհը լրիվ պայմանական է ու իրա պայմանական քաղաքավարության մեջ է։ Մի հատ խնդրեմ, պանդեմիա ասվածը ոնց վախի մեջ սփռեց բոլորին, եւ գալիքը ինչ կծնվի, ես չգիտեմ, բայց մի բան գիտեմ, որ Աստծո կամքի մեջ մենք հաղթական ենք, Աստծո կամքի մեջ դժոխքը պարտված է, Աստծո կամքի մեջ թշնամին քու դեմ մի ճանապարով դուրս կգա, 7 ճանապարով քեզանից կփախնի, որովհետեւ նա ով քո մեջ ավելի զորեղանանից որ աշխարհի մեջը, Աստծո կամքի մեջ դու հաղթական ես։ Մի հատ Գողիա դուրս էր եկել, Իսրայելին վախի սարսափի մեջ էր պահել, ոչ մեկը ռիս չեր անում դուրս գա։ Պատանի Դավիթ, որ ուներ փորձառություն, ուներ Աստված ճանաչողություն, ասավ, «Ես ով այս անթլպատ փղշտացնող կելա ձեզ վախացնում է, Աստծո զորքին էլ ուզման նախատի»։ Մի հատ հարմարլա քար բերեք։ Նաս մի հատ լավ սիրուն քար, եթե Իսրայելը տեսնում էր մեծ Գողիա, Դավիթը տեսնում էր թոթոլ ճակատ, որ փս չի գա։ Ո՞նց խփի։ Ո՞վ ինչ է տեսնում։ Ես քեզ հրա խոսում եմ, մնա Աստծո կամքի մեջ եւ թող Տերը օգնի, որպեսզի նրա հաղթության հաղթական մտածելակերպով խոսալով շարժվենք առաջ Աստծո կամքի կատարման մեջ։ Այսօր ապրում ենք մի քաղաքի մեջ, որ բազմամիլիոնանոց քաղաք է, ասեմ ձեզ, մեր շրջապատի մեջ հարյուրավոր, հազարավոր մարդկանց մենք պարտք ենք ավետարանի լուրը փոխանցելու, պարտք ենք։ Եվ մենք ուզում եմ խնդրեմ, բերեք վերադառնանք կենտրոնական եկեղեցու տեսիլքին, փնտրենք, փրկենք կորցվածը, չմոռանանք, բերեք առիթ տանք ամեն օր, որպես Աստծո կամքի ճանաչողություն, որպես բացված ճշմարտություն ամեն մեկիս համար, Աստծո կամքը փոխանցելու մարդկանց, խոսալու իրանց հետ, համարցակ, առանց կաշկանդվելու, Տերը բարի է և իրա ողորմությունը հավիտյան է։ Եվ վերջի վերջո մնացած հատվածների մեջ ընթերցած տեքստը, Հռոմեացի 12-րդ գլխի, մեզ մի կարևոր ճշմարտություն ևս սովորեցնում է, որ մենք հրաժարվենք անկախ ինքնագլուխ ինքնավարկյանքից։ Այն օրվանից, որ ես ու դու եկանք Աստծո թագավորություն, այն օրվանից, որ դարձանք վերստին ծնված Աստծո որդիներ, ես ուզում եմ մենք ամուր տպավորենք մեր ներս այս ճշմարտությունը։ Մենք դարձանք ուխտավոր,
ժողովրդի մի մասը, տիրոջ եկեղեցու մի մասը, տիրոջ ընտանիքի մի մասը, տիրոջ հավաքույթի մի մասը, տիրոջ տաճարի մի մասը, եւ ունենալով ուխտի փոխհարաբերություն Աստծո հետ եւ երկրորդը Աստծո ժողովրդի հետ, մենք արմատական պետք է կացինը դնենք այս անկախ, ինքնավար, ինքնագլուխ կյանքի կենսաձևին, դա մերը չի, ամեն։ Ես ունեմ ուխտի պատասխանատվություն Աստծո հետ եւ ունեմ ուխտի պատասխանատվություն Աստծո ժողովրդի հետ։ Երեխուս գրկել է եւ փառաբանում ենք իրար այդ ուրախանում, ինչքան մեծ ուրախություն էր ինձ համար Սուրբ Հոգին նորից ինձ հիշացրեց այն խոստումը, որ առել է տարիներ առաջ, հլա դեռ Ռուսաստան էի։ Հլա դեռ Ռուսաստան էի, առանձին սենյակիս մեջ աղոթում էի ու Տեր աղոթքի ժամանակ խոսած հետ ասա որդիս, իմ խոսքերը քո բերանից, քո երեխեքի բերանից, քո երեխեքի երեխեքի բերանից չի պակսելու։ Ես իմ թորանս գրկել էի ու ասում էի, բալես Աստված ինձ խոստացելա, որ իր խոսքերը քո բերանից չի պակսելու, ես քեզ օրհնում եմ։ Դե գիտես ինչ մեծ օրհնություն է, ինչ մեծ ուրախություն, դու նայում ես քո երեխեքին եւ խոստում ես, խոսում իրանց կյանքի մեջ, որ առել ես իրանից, գալիս ես մի եկեղեցի, որ շրջապատված ես քուրեր եղբայրներով, որոնք ուխտի փոխհարաբերության հետ են Աստծո հետ եւ մեկը մյուսի հետ, պատրաստ եւ պատասխանատու ծառայելու միմյանց, ծառայելու միմյանց, մեկ ունի շնոր քարոզելու քարոզումա, մեկ ունի շնոր աղոթելու աղոթումա, մեկը բաշխելու բաշխումա, մեկը ուղակի Կուկողդ կանգնի, լացողի հետ լացի, ուրախացողի հետ ուրախանա։ Լսում ես, մեծ պատիվ ու ուրախություն է լինել Աստծո ընտանիքի մի մասը, Աստծո ժողովրդի մի մասը։ Դրա համար խնդրում եմ քեզ, ամեն ջանքը վրետ առած, թույլ տուր Սուրբ Հոգուն օգնելու բացահայտվելու Աստծո կամքը քո համար։ Աստծո կամքը բացահայտվելով քեզ գտի քո տեղը Տիրոջ մարմնի մեջ։ Գտի, արա այն ինչի համար Աստված քեզ կանչել է։ Աղոթի Տեր Աստված, ինչ ես բերել իմ կյանքը, ինչ շնոր կա, որ ես պիտի ծառայեմ քո տան մեջ, ծառայեմ իմ քուրեր եղբայրներին, քո թակավորության մեջ օգնի անեմ հոժարակամ եւ պատրաստական Տեր Աստված։ Ես ուզում եմ, ես չեմ ուզում ինքնագլուխ, ինքնավար, անկախ, չէ, պայմանական, դա մերը չի։ Գնում ենք Լիովին 100% նվիրված։ Հաղորդության սեղանն է, ամեն ամսվա առաջի կիրակին մեր սովորության համաձայն։ Հիշենք այն օրը, երբ որ Տեր Հիսուսը հաղորդության սեղանին մոտենալով ասաց, փափագելով փափագեցի, որ ես հացը ձեզ հետ ուտեմ, փափագելով փափագեցի։ Ես ուզում եմ տեսնի ամեն մեկը Տիրոջ սրտի մեծ փափագը այդ ուխտի տանելու, ուխտավոր դարձնելու, ուխտի պատասխանատվություն սովորեցնելու եւ փոխանցելու, փափագելով փափագեցի։ Եվ հիշեք, խնդրում եմ, երբ որ սկսեց ոտն լվան, մինչեւ հացը եւ գինին փոխանցեր, մոտեցավ Պետրոսին, ասավ, Տեր, ես արժանի չեմ, մի անի։ Ասավ, եթե լսի ոտերդ չլվանամ, դու իմ հետ բաժին չես ունենա։ Դե լավ, ուրեմն գլուխս է լվալ, ասավ, լվացվածից զատ ուրիշ բան պետք չի, թույլ տուր։ Հիսուսը չի փոխվել, նա նույնն է երեկ այսօր ու հավիտյան։ Թույլ տուր նրան քեզ դարձնելու պատխատու արդյունավետ իր մարմնի մի մասը։ Թույլ տուր նրան ազատ շարժվելու քո կյանքի մեջ։ Թույլ տուր ազատ գործի քո կյանքի մեջ։ Նա քո մեջ է։ Նա քո մեջ է։ Հավատում ենք, որ նա հիմա հոր աչք կողմն է, նստած բարեխոս ամեն մեկիս համար, եւ նույն ժամանակ իր Սուրբ Հոգով նա մեր մեջ է, Աստծո կամքի կատարման մեջ տանելու առաջ։ Դրա համար մեզ պետք է Հովանեսի նման ասել, ես պիտի փոքրանամ, նա պետք է մեծանա։ Ամեն, որպեսզի փառավորվի իր սուր պատվական անունը, որին էլ ինքը արժանա հավիտյանս, հավիտենից։ Ուզում խնդրեմ ձեզ, կանգնենք ոտքի, մեր աղոթքը բարձրացնենք խոնարհվելով Աստծո առաջ։ Մեր սարկավագներին խնդրում եմ, որ մոտենան սեղանին, պատրաստ եղնեն հաղորդության հացն ու գինին ժողովրդին փոխանցելու։ Քուրս ու եղբայրս, թույլ տուր Սուրբ Հոգուն հպվելու քեզ, թույլ տուր զորացնելու քեզ, որոշում արա, որ երբեք հետ չես մնալու, որոշում արա, որ ձախած չես նայելու, որոշում արա, որ ուզում ես այստեղ երկրի վրա իր կամքը կատարող լինես, իր կամքի մեջ շարժվես, որոշում արա, որ անկախ մտածելակերպի հարցը պիտի լուծես, պայմանական նվիրվածության հարցը պիտի լուծես։ Հիսուս ուզում է 100% նվիրում, նա 100% նվիրվեց մեզ փրկելու համար, եւ երբ որ պատվով կատարեց այդ գործը եւ հարություն առավ, ասավ, ինձ ատրված դժողքի բալանիները, դռներ կա կփակեմ, ոչ մեկը չի կարա բացի, դռներ կա կբացեմ, ոչ մեկ չի կարա փակի։
Փառք Տիրոջը մեր առջև բաց դուր կա։ Տեր Աստված, փառք եմ քեզ տալի քո սիրո հոգատարության համար ամեն մեկիս կյանքի մեջ։ Մեծարում եմ քո Սուրբ Օրհնյալ պատվական անունը, որ մեզ ազատել ես խավարից, ազատել ես ունայն անիմաստ կյանքից, ազատել ես չորությունից ու անեծքից եւ փոխադրել քո լույսի թակավորությունը, քո օրհնյալ ժառանգությունը Տեր, տալով մեզ հիանալի խոստումներ, որպեսզի մենք սրանցով քո աստվածային բնության հետ հաղորդ լինենք։ Օրհնյալ լինի քո Սուրբ անունը, ու ամեն շունչ ունեցող թողասի օրհնյալ լինի Տիրոջ անունը։ Օրհնյալ լինի Տերերի Տերն ու Թագավորների Թագավորը, մեր հիանալի խորհրդակիցը, հավատարիմ վկան, մեր բարի հովիվը, մեր վեմն ու ապավենը։ Շնորհակալ ենք Տեր Աստված քեզանից, որ ազատվել ենք խավարից։ Շնորհակալ եմ, որ մեր անունները գրել ես կյանքի գրքի մեջ։ Շնորհակալ եմ Տեր, որ շարունակում ես մեր մեջ քայլել ու գործել, քո կամքը կատարելով քո Սուրբ Հոգով։ Աղոթում եմ, որ իմ եղբայր քույրերի սրտերը Տեր արթուն պահես, մեր իմ եղբայր քույրերի սրտերը Տեր Աստված իմ պատրաստ պահես քո կամքի մեջ շարժվելու Տեր։ Եթե թող խորտակվի սատանան նրանց ոտերի տակ Հիսուսի անունով, թող քանդվի սատանայի խորհուրդներն ու ծրագրերը, թող քանդվի դիվական ամեն մի հնար, գա քո թակավորությունը, լինի քո կամքը իմ Աստված։ Մենք քո Էկլեսիան, քո ժողովուրդը հավաքված աղոթք ենք բարձրացնում, խնդրելով Տեր քո խաղաղությունը, քո պահպանությունը Տեր այս երկրի մեջ, քո խաղաղությունը Իսրայելի համար, քո խաղաղությունը Հայաստանի համար Տեր, եւ քո խաղաղությունն եմ խնդրում իմ Աստված Ռուսաստանի եւ Ուկրաինայի հետ ունեցած փոխհարաբերության մեջ, թող լինի Տեր քո խաղաղությունը Տեր, խնդրում եմ պահի մեզ։